ուղղակի միջակայքը շարունակում ես մտահոգել, շարունակում ես քեզ մտահոգել, դատավարությունը ձգտվում է եւ դեռ շատ է պարտիկով ձգտվելու, այն ինչ որ տեղի ունենում դատարանում, մեզ գնալով ավելի ակնհայտ է դառնում, որ այս գործով ազիվ թե հնարավոր է ակնկալել օրինական դատական ակտից. Մենք, ինչպես գիտեք, պարոն Շիրխանյանի վերաբերյալ նրա մյուս պաստականները դիմել են Եվրոպական դատարան, ինչպես գիտեք, պարոն Շիրխանյանի վերաբերյալ Եվրոպական դատարանը կայացրել է որոշում փորձը արագացված ցարչոս, այսինք առաջնահերթության կարգով քննելու մասին, մեր կառավարությանը ժամկետ էր տրվել, վերջնաժամկետ էր տրվել մինչև փետրվարի 26-ը, վերջնականապես իր առարկությունները ներկայացնելու համար, որոնք դեռևս մեզ չեն հանձնվել, այդ առարկությունները, ինչպես երևում է, Եվրոպական դատարանում մեր կառավարությունը միտում ունի ձգձգելու դատավարությունը, փորձելով հավանաբար այդ ձգձգման արդյունքում հասնել ինչ-որ հաջողություն ես Եվրոպական դատարանում։ Մեզ համար շատ տարօրինակ է, որ Եվրոպական դատարանը գործը քննում է այս աստիճանի երկար, այն պայմաններում, երբ որ Եվրոպական դատարանը սահմանել էր, որ գործը պետք է քննվի առաջնահերթության կարգով։ Դեռևս մենք չենք կարող հասկանալ ինչն է պատճառը այս ձգձգումների, մենք հույս ունենք, որ ձգձգումները Եվրոպական դատարան կողմից կունեն, ունեն օբյեկտիվ պատճառներ։ Ինչ վերաբերում է մեր կառավարության գործողությունների Եվրոպական դատարանում, ապա մեր կառավարությունը իր առարկությունները ներկայացնելու համար երկու անգամ ավելյալ ժամկետ է ուզել, վերջին անգամ կառավարության համար այդ ժամկետը կրկին երկարացրել էր մինչև փետրվարի 26-ը այս թվականի, և կրկին մինչև փետրվարի 26-ը մենք կառավարությունից դեռևս չենք ստացել որևէ պատասխան։ Կառավարությունը նաև Եվրոպական դատարան ներկայացրել է շատ մեծ ծավալի բժշկական փաստաթղթեր կապված Պարոն Շիրխանյանի հետ, փորձելով ապացուցել նրա առաջական վիճակը այդքան բարձր, ինչպես որ մենք ենք ներկայացնում, սակայն այդ փաստաթղթերի մեջ մենք տեսել ենք ակնհայտորեն իրականությանը չհամապատասխանող գրառումներ, որոնք ամենայն հավանականությամբ կատարվել են հետինքը։ Եվ մենք ունենք բավականաչափ ապացույցներ, որ գրառումների զգալի մասը չհամապատասխանում իրականությանը։